Այսօր բացվեց 11 կոտորակերկու ընտրատեղամասի պարկը։ Վերահաշվարկի դիմում էր ներկայացրել Երևանի ավականո ընտրություններին մասնակցած Բարև Երևան կուսակցությունների դաշինքը։ Որպեսզի վերահաշվարկի միջոցով պարզենք Հայաստանում չբնակված մարդիկ մարդկանց փոխարեն քվեարկությունը եղել է, թե չէ։ Սա է մեր հիմնական նպատակը։ Վերահաշվարկի արդյունքում Հայազգային կոնգրեսի ստացած 29 ձայները պակասեցին երկուսով, փոխարենը ավելացան ՀԴ-ի ձայները։ Չեմ կարող գնահատականներ տալ, դա գուցե հոգնած եմ եղել։ Վերահաշվարկին հետևող Երևանի նորընտիր ավականու անդամ Անահիտ Բախշյանին ոչ այնքան հետաքրքրում էր, թե ում ձայները պակասեցին կամ ավելացան, այլ Երևանում չբնակվող քանի մարդ է մասնակցել քվեարկությանը։ Նրա խոսքերով իրենց տեղեկացրել են, որ այս ընտրատեղամասում քաղաքից բացակայող 22 կտրող կա։ Քաղաքից բացակայողներից երկուսի անվան դիմաց ստորագրություն և անձնագրի համար կար։ Մենք հիմա ոստիկանության միջոցով հարցում կանենք և կպարզենք, թե այս մարդիկ իսկապես քաղաքում են, թե չէ։ Եթե նրանք քաղաքում լինեն, ըստ Անահիտ Բախշյանի կարելի ասել, որ հանձնաժողովը աշխատել է լավ, իսկ եթե ոչ, ապա… Սա արդեն քրեորեն հետապնդելի առարկա։ 11 ընտրատարածքում 1 դեպ հստակ գիտեմ, որ ի վնաս հանձնաժողովի է, հիմա դրա մասին չեմ ասի։ 11 կոտրակերկու ընտրական տեղամասում այսօր վերահաշվարկի արդյունքում բոլորի ուշադրությունը գրավեց անվավեր ճանաչված այս քվեաթերթիկը։ Ընտրողն իր ձայնը տվել էր ԲՀԿ-ին և բացատրել, թե ինչու։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Ղահրամանյան, ԵՊՖ։